Մայրաքաղաքից ընդամենը 30 կիլոմետր հեռավորության վրա կա մի բնակավայր, որն անվանում են Աղավնատուն։ Գյուղ մտնելուն պես աչքեն շոյում Դեղցի, Սալորի ու Ծիրանի այգիները, որոնց կողքով մենք էլ անտարբեր անցնել չկարողացանք։ Աղավնատունը հազարամյակների պատմություն ունի, որը կներկայացնենք քիչ անց։ 1825-29 թվականներին Ուրմիայի գավառից գաղթացները վերակառուցել են գյուղը։ Այն զարթոնք է ապրել հատկապես 20-րդ դարում։ Գյուղը ունի 4000 տարվա պատմություն։ Մեր իմանալով 1604 թվականին Շահաբասը Հայաստանից տարել է 450,000 հայեր։ Այդ թվում այս գյուղի վրա։ Այդ թվում այդ գյուղից 450,000 մոտավոր 200 տարի ապրելուց հետո վերադարձել են 45,000-ը, Թուրքմենչայի պայմանագրի համաձայն վերադարձել են 45,000, որից 25 ընտանիք եկել է Աղավնատուն ու բնակվել են և այստեղից սկսել է Աղավնատան պատմությունը։ Այսօր որքան բնակություն ունի։ Այսօր բնակության թիվը 3600 է։ Գյուղացիները ստիպած արտագնի աշխատանք են գնում, կան ահագին մեծամասնություն են կազմում արտագնյա և մնացած գյուղում մնացողները հողագործության։ Աղավնատուն համայնքում այսօր կա դպրոց, մշակույթի տուն, գրադարան, բուժամբուլատորիա։ Ծրագրում են մանկապարտեզ և սիմներ։ Ծրագրերը կյանքի են կոչում աղավնատունցիների անմնացորդ նվիրման շնորհիվ։ Հայրենական մեծ պատերազմում և Արցախյան ազատամարտում զոհվածների հիշատակը հավերժացնող հուշարձանն է։ ԵՐԿՈՒԱԶԱՐ 9 թվականին այստեղ կառուցվել է գեղեցիկ այգի, որտեղ կա և շատրվան, և անգամ սրճարան։ Այս ամենը ծառայում է Աղավնատուն համայնքի բնակիչներին։ Բարեկարգման աշխատանքները շարունակվում են, արդեն երեխաների խաղահարապարակն են նորոգում, որպիսի երբ մեծահասակները սրճարանում իրենց հանգիստն անցկացնեն, փոքրիկներն են զբաղմունք կունենան։ Հենց այստեղ է տեղակայված նաև Աղավնատան մշակույթի տունը, որի հիմքը դրվել է 1930-ականներին, սակայն շահագործման է հանձնվել 1957 թվականին։ Հիմնադիրը եղել է Ռուբեն Հովանեսյանը, իսկ վերանորոգվել է 2005 թվականին։ Ունենք տարբեր տեսակի խմբակներ, սպորտային պար, ժողովրդական պար, նկարչության խմբակ, հոգևոր երգի խմբակ, մանկական էստրադային երգերի խմբակ, ասմունքի խմբակ։ Սլավիկ Հայրապետյանը նշեց, որ երեխաները գյուղի միջոցառումներից բացի մասնակցում են նաև համահայկական փառատոնների ու մրցումների, հիմա էլ պատրաստվում են մեկնել Վրաստան, մեր երկիրը ներկայացնելով Պարի միջազգային մրցույթում։ Հիմնադրվան օրվանից մշակույթի տան շենքում է տեղակայված նաև գրադարանը, այն պարբերաբար նոր գրքերով է համալրվում, որի շնորհիվ ընթերցողների պակաս չունի։ Սա էլ նկարչության խմբակն է։ Իմ անունը Գևորգ է, Զորաբյան Գևորգ, 10 տարեկան եմ։ Ինչքան ժամանակ է նկարչության ես գալիս։ Մի ամիս։
Ինչ ես հիմնականում նկարում? Աղվեր, շու, կատու, կենդանիներ շատ ես սիրում։ Իսկ ինչ ես ուզում դառնալ? Դեռ չեմ որոշել։ Սկսել եմ զբաղվել նկարելով փոքր հասակից, դեռ մանուկ հասակից սիրեմ նկարել։ Փորագրությունը կարելի ասել ուսանող ժամանակ։ Իհարկե կոնկրետ փորագրության կրթություն չունեմ, բայց հաճախել եմ արվեստագիտության դասերի, նկարչության դասերի։ Փորագրությունը լրիվ ինքնուս ձեռքով, թե վարպետ, ինչ-որ վարպետ իմաց։ Չէ, ինքնուս, լրիվ ինքնուս, երբեք չեմ հաճախել փորագրության ինչ-որ դասերի։ Հիմնականում փայտի հետ եք աշխատել։ Հա, հիմնականում փայտի։ Որ փայտի հետ եք սիրում աշխատել։ Չի ասի կոնկրետ ինչ-որ փայտ, նայած ինչ աշխատանք է կատարվում։ Ամեն փայտ ունի իր գունային երանգը, իր փափկությունը, կախված թե ինչ ես ուզում անել։ Արգանի հետ է հեշտ։ Հեշտ է, ավելի շատ փափուկ փայտերի, բայց փափուկ փայտը ունի մի խնդիր, որը ծակոտները շատ են, լավ փայլը տեղը չի գալի, եթե արհեստականորեն չես փորձում փայլացնես։ Իսկ ընդհանուր աշխատել եմ երևի մի 30 տեսակ փայտերի վրա տարբեր, և Ռուսաստանում ինչ ձեռքս ընկեք, այլ ասել, ինչքան մենք պտղատու ծառեր ունենք, գրեթե բոլոր փայտերն էլ օգտագործել եմ։ Հիմնականում աշխատում եմ տանձի վրա, պոպոքի, աճարենու, դուբի էլ, մեր դուբի քիչ ավելի, դուբը ավելի կահույքային փայտ է։ Նշան Բաբայանը մասնագիտությամբ ֆիզիկոս է, սակայն տարիների ընթացքում վարպետացել է իր գործում ու արվեստի նկատմամբ սերը փոխանցել նաև զավակներին։ Երկու զավակ և աղջիկ, աղջիկը սովորում է հիմա դիզայներական բաժնում, պոլիտեխնիկի, ճարտարապետականի դիզայներական բաժնում, տղամեծս փոքր է ճարտարապետականը ավարտել, սիրում է փորագրություն, մեծս չէ։ Աղավնատան հազարամյա պատմության մասին են վկայում գյուղի շրջակայքում գտնվող բազմաթիվ պատմական հուշարձանները, որոնց մասին մեզ պատմեց Աղավնատան դպրոցի պատմության ուսուցչուհի Արուսյակ Թաթևոսյանը։ Պատմականորեն Աղավնատան գյուղը բավականին հին պատմություն ունի, գրեթե 5000-ամյա, սակայն պատմական ընթացքում դատարկվել է գյուղը և հետո վերածնվել 1828 թվականի Թուրքմենչայի պայմանագրով Աղավնատան գյուղեն եկել, արդեն հայաթափված Աղավնատան գյուղեն եկել Պարսկահայաստանի Խոյ գավառից 125 անձնավորություն, և այս եկեղեցին, որը գյուղացիները ժամ են անվանում, կառուցել են նրանք, բայց մենք պատմական ավելի հին հուշարձաններ ունենք, որոնք վերագրվում են միջնադարին։ Այս եկեղեցին գործել է գրեթե մինչև 20-րդ դարը, նոր է փլուզվել, սակայն խորանը պահպանվել է, կոչվում է Մարիամ Աստվածածին։ Ես իմ մանկության տարիներից հիշում եմ, թե ինչքան սիրով էինք մենք գալիս այս ժամը, ժամ ենք անվանել, պատարագ էր լինում։ Խորհրդային տարիներին է փլուզվել եկեղեցին, հիմա մտածում են այն վերականգնելու մասին։ Մեր դպրոցի հիմնադիր Զորաբյան Գեղամի հայրը, Տեր Մկրտիչը, եղել է այս ժամի քահանաներից մեկը։ Հիմա գտնվում ենք հին Աղավնատան տարածքում, մոտենում ենք այս հատվածը ամբողջովին, միջնադարյան կառույց կա, հին գյուղը այստեղ է եղել։ Այստեղ նաև հին գերեզմանաքարեր կան։ Քանի որ գյուղի եկեղեցին այստեղ է եղել, դարձյալ կոչվել է Մարիամ Աստվածածին, երևի հենց այդ նույն անունով ժամն են կառուցել, էլի եկեղեցին են կառուցել, հետո այդ վերաբնակիչները, որ 28 թվականին եկել են,
Այստեղ բարձունքի վրա հին գյուղն է եղել եւ փոքրիկ եկեղեցի, որը կոչվել է Մարիամ Աստվածածին։ Միջնադարյան կառույց։ Թվագրված է 9-10-րդ դարերի։ Աղավնատուն ամանքի հին պատմության լուրջ վկաներից մեկն է Սուրբ Աստվածածինը, որը տարբեր դարերում բազմիցս ենթարկվել է ավերածությունների։ Այդուհանդերձ աղավնատունցիներն այն համարում են զորավոր սուրբ, հաճախ են գալիս մոմ վառում եւ աղոթում։ Ուշադրություն դարձրեք այս խաչքարին, որը 9-րդ դարի խաչքար է։ Մենք գտածուներ ունենք, քարեկացիներ, աղուրիկներ, աղացներ, փոքրիկ թռչունի արձանիկներ, որոնք վկայում են, որ նախամարդիկ են ապրել այս գյուղում նույնիսկ։ Արուսյակ Թադևոսյանը հիշեց նաև, որ գյուղի տարածքում Սուրբ Գևորգ անունով եկեղեցի է եղել։ Ժամանակին հենց այնտեղ է կանգ առել Իսրայելօրին, սակայն այսօր այդ եկեղեցու հետքն անգամ չկա։ Իսրայելօրին 1709 թվականին մեծ դեսպանության ղեկավար, որպես որ գնում էր Պարսկաստան, Պյոտրի հանձնարարության, Պյոտր առաջինի, եկել է աղավնատան, այդ մեծ դեսպանությունը անցել է աղավնատուն գյուղով, և Սուրբ Գևորգ եկեղեցում պատարակ են տվել։ Ինչ վերաբերում է համայնքի անվանմանը, պատմության ուսուցչուհին մի քանի վարկած ներկայացրեց։ Առաջի վարկածը իբր ամբողջ գյուղի տարածքը եղել է անմարդաբնակ, հետո մի իշխան որոշել է այստեղ բնակավայր կառուցել։ Եվ երբ արդեն շարժել են քարերը, շինարարական աշխատանքները սկսել են, օձերի հանգիստը խանգարվել է։ Եվ ճաշը պատրաստելու ժամանակ բանբորների համար ծերունի մեկը, որը ճաշ էր պատրաստում, ճաշը պատրաստում է, գրեթե արդեն ճաշը պատրաստ էր, օձերը, որպեսզի մարդկանցից վրեժ խնդիր լինեն, մի օձ գալիս է, ճաշի մեջ այսպես ուզում է թույն թափել, բայց այդ պակությունից իբր օձը, դե բնականաբար ես իմ ինչ եմ զգում, ընկնում է կացայի մեջ։ Վերևից մի աղավնի տեսնում է այս ամենը, նա նկատում է, որ հիմա աղավնին գիտի, զգում է, որ պիտի մարդիկ ուտեն այդ ճաշը և թունավորվեն, գնում է, գալիս է, կտուցը մցնում է ճաշի մեջ, թռնում է վերև, վերջը ծերունին ոչ մի բան գլխի չի ընկնում, որտեղ ինքը չի տեսել, որ օձը ընկել է, վերջը աղավնին, որ տեսնում է, ելք չկա, իրեն գցում է կացայի մեջ, ճաշը բնականաբար չեն ուտում, կացան թափում են և տեսնում են օձին և աղավնում։ Իբր դրա համար կոչվում է աղավնատուն։ Կա աղունատուն վարկածը, ջրաղացների տուն, և բնականաբար, օրինակ մերձավոր արևելքի երկրներում սիրում են, չէ ասեն, որ Նոյի աղավնին եկավ այստեղի ձիթեն ու ճուղ տարավ։ Մենք էլ ուզում ենք ասել, Նոյի աղավնին Արարատ սարից իջավ, եկավ աղավնատունից խաղողի տերև տարավ։ Աղավնատունցիների ամենասիրելի սրբավայրում, Սուրբ Կարմրավորում, յուրաքանչյուր տարի հարության զատկին, տոնին, հաջորդող առաջին կիրակին համարվում է Սուրբ Կարմրավորի ուխտի օրը։ Բոլոր աղավնատունցիները, նույնիսկ արտերկրում ապրող, գալիս են այստեղ, հատուկ այդ օրվա համար գալիս են, յուրաքանչյուր տան լավաշի հոտը, թոնրի, մատաղացու գարի մայունը, ժողովրդի հոսքը դեպի այս սրբավայրը մի աստվածային երևույթի են վերածվում։ Այնքան հավատը մեծ է Սուրբ Կարմրավորի նկատմամբ, ցավոք պատմական փաստերը մեզ ոչինչ չեն ասում։ Որ դարի կառույց է, աղավնատունցիները չգիտեն, բայց սերնդե սերունդ ամեն տարի ուխտի են գալիս, իսկ երբ երեխաները հիվանդանում են, բերում են կարմրավոր, վստահ լինելով, որ այդ դեպքում նրանք հեշտությամբ կապակինվեն։ Սուրբ Կարմրավոր եկեղեցին այցելելուց հետո Արուսյակ Թադևոսյանի հետ գնացինք մի պատմական վայր, որը գտնվում է աղավնատունցիներից մեկի տան բակում։ Մեր ճարտարապետ Թորոս Թորոմոնյանի այս պատմական կառույցը համարում են նախաքրիստոնեական սրբատեղի,
որտեղ ժողովուրդը հավաքվել եւ նշել է Նավասարդյան տոները։ Կարծիքներ կան, որ այստեղ ինչ որ տիեզերական կոորդինատների երևի խաչմերուկ է, չգիտեմ ինչ է, որտեւ հիվանդները գալիս նստում են այստեղ օգոստոսի 13-ին եւ իրենց լավ են զգում։ Տեղի ճարտարապետական հուշարձանների հետ ծանոթությունն ավարտեցինք այցելելով Սուրբ Աննա եկեղեցի, որն օծվել է 2012 թվականին։ Որվա ավարտին հյուրընկալվեցինք Զոհրաբյանների տանը։ Մեր պապերը եկել են Պարսկաստանից, Սուրմայից, Խոյից։ Եկել են եւ ընդամենը մի քանի տնտեսություն են եղել։ Ու սկսել են բազմանալ։ Մեր ընտանիքը բազմանտամ ընտանիք է եղել։ Եվ որ հայրենական պատերազմը սկսվա, մի եղբայրս արդեն բանակում էր։ Երկուսն էլ գնացին, երեք եղբայրը արդեն բանակում էին, մեզ եղբայրը զոհվեց հայրենական պատերազմը, և ստիպված պատերազմ էր սովեր էլի, ստիպված ես 14 տարեկանից սկսի աշխատել։ Իմ աշխատանքի համար խորհրդային միությունը անձամբ Ստալինի գովասանագիրն ունեմ, հետո մեդալ ունեմ Ստալինի կողմից։ Աչիկ պապը ցույց տվեց Ստալինի կողմից ստացած մեդալն ու պատվոգրերը, ապա հիշեց մեծ հայրենական պատերազմը, որի ժամանակ համագյուղացիներից շատերն են մեկնել ռազմիդաշտ, աշխատանքի ամբողջ բեռը թողնելով կանանց ուսերին։ Ամեն ինչ մշակում էին։ Մեր գյուղը շրջանի առաջավոր գյուղերից էր։ Պլանները կատարում էր, ժողովրդի վիճակը լավացավ, ամեն ինչ ստեղծում էինք, պամիդոր էինք մշակում, սոխ էինք մշակում, վարում, ձմերու խաղող, ամենալավ խաղողներ, ծիրաններ, մեր լավ ծիրան ունենք, ծիրանանուսներ ունենք, տանց, ամեն ինչ էլ կա։ Հիմա հողի գործանում եք դու։ Հիմա ոչ չեմ, ես հիմա ես արդեն 85 տարեկան աշխատում եմ։ Ես առավոտ դիտում եմ դաշտ, միջև ժամի 11-10, հիմա որ ես շոգերին ես շուտ եմ գալիս։ Գրեթե մեկ դար ապրած Դաչիկ պապը լավ է հիշում երիտասարդ տարիները, ասած դպրոցն ավարտելուց հետո ընդունվել է գյուղատնտեսական ինստիտուտ ու շատ արագ անցել աշխատանքի։ Երկրորդ կուրսից առանց իմ դիմումի շրջանից կանչեցին, ինձ նշանակեցին հարևան գյուղի գյուղատնտես։ Մի տասներ ընդեղ աշխատեցի, դրանց ժողովուրդը հենց աշխատասեր չէին, ստիպված թողեցի դուրս եկա։ Միամիտ չանցավ, բրիգադիր նշանակեցին գյուղում։ Եվ այդ բրիգադիրը դեպի Աշտարակի շրջանի Ուջանի բանի կողմերից այդպես քարքարա թողել էր, այնքան էլ առաջավոր չէր, բայց ես կարողացա մի 3 տարում այդ բրիգադը դարձնել գյուղի ամենաառաջ, ոչ միայն գյուղի, այլ շրջանի առաջավոր բրիգադը։ Անգամ հարևան գյուղերից էին գալիս տեսնելու մեր բրիգադի աշխատանքը։ Վստահեցրեց Դաչիկ պապն ու ավելացրեց, որ այդ ամենին հասել էին մեկը բոլորի, բոլորը մեկի սկզբունքի կիրառման շնորհիվ։
Ո՞նց եղավ ձեր հանդիպումը, ո՞նց եղավ ձեր ամուսնությունը։ Ես իմ դպրոցը վերջացրել էի, ես իրան չեմ ճանաչում, հերրիս դպրոցում եմ ճանաչել։ Իրա եղբայրն եկավ մեր տունն ասել, մենք հավանել ենք ձեր աղջիկա, մի քիչ բարեկամ ենք էլ։ Պապաս ասաց, չէ, մենք բարեկամ ենք, հնարավոր չէ տենց։ Իրա եղբայրները ասին, եղբայր ուրիշ բարձրակույտ մարդիկ են ներել դրանք։ Այնքան ասին պապաս խնամացած ես տալիս եմ։ Ամուսնացել են երկու որդի, մեկ դուստր ունեցել, բոլորին բարձրագույն կրթության տվել։ Ես էլ մանկապարտեզի դաստիարակչուհի եմ աշխատել, ոտես մեր կյանքը շատ լավ անցել է։ Իսկ քանի թոռնիկ ունեք։ Քանի թոռնիկ 11 10 թոռնի 9 ծոր։ Հերիք չի։ Մեծ գերդա, չէ, հերիք չի։ Բայց իրա մաման, մինչև 270 թոռնի ծորի ծորուն։ 96 տարեկան ապրեց։ Մեն ես եմ ախտել։ Ձեր մայրը 20 տարեկան ծորի ծորա տեսել։ Շատ։ Ու երեսի 96 տարեկան մեր ընտանիքը դապես գերդաստան երկար ապրողներ են։ Երկար ապրելու բանաձևը ըստ Զոհրաբյանների աշխատասիրությունն է։ Տարեծաղանատունցիներն այսօր էլ այգի ունեն, մշակում են գրեթե ամեն ինչ։ Ամեն ինչ մշակում են։ Դաշնել ենք մշակում։ Ջերմություն պամիդոր այստեղ, բալդիրժանը, ինչ որ կա էլի, Հայաստանի ինչ որ աճում է, լոբիա, խաղողա, ծառերա, ծիրանա, ինչ, պետուղ ասես ունենք։ Իր գերդաստանում մի կարևոր գիծ էլ առանձնացրեց Դաչիկ պապը, ասաց բոլորն էլ ուսման նկատմամբ առանձնահատուկ վերաբերմունք ունեն։ Գևորգի հետ արդեն խոսել ենք, մյուս թորնիկին հետ խոսա։ Թորնիկի երեխան։ Թորնիկի երեխան, օ։ Բայց Գևորգը թորնիկն է։ Հա, Գևորգը թորնիկն է։ Այսպիսի տարբերություն, հա, շատ հետաքրքիր։ Հովիկ ջան։ Թորնիկի երեխան, Հովիկ, Հովանես։ Հա։ Ես լսել եմ, որ լավ ասմունք ունես։ Այո։ Պարկ ես ասված, ով երկնայի, պարկ Մաշտոցի Սուրբ Անճարի։ Երբ մենք ասում ենք Մեսրոպ Մաշտոց, հասլեզուն ենք կազկանում, կազնի կզնով, հայ մնացին, կազնի կզնովն ազգանում, դուք այրեն, տարեր սերուն, այսօրվանից հիմա ավեր, կանքի բոլոր ճամպերում, ինչ տը պիտի կալեր ձեզետ։ Ապրես։ Իդեպ ասեմ, որ երեխան, որ ասմունք հետ, կրթությունը ստացել է Մոսկվայում, թե մինա քանի տարի արդեն, ծնված օրվանից, ընդեղ ծնվել, ընդեղ մեծացել, ռուսական կրթություն, բայց մայրը, լինելով աստվածաբանության ֆակուլտետ ավարտ, շատ գիտուն խելացի, ասպերանտ աղջիկա, իր երեխային այնպես է դաստիարակում, որ երբեք հայի այդ արմատները, հայեցի մտածելակերպը երբեք միջից դուրս չգա։ Ինչ վերաբերում է ավանդույթների պահպանմանը, ապա այս առումով Տարեծ Զոհրաբյանները մի փոքր դժգոհություն ունեին։ Մի ուղղակի ծնողներն են ստիպել տալու, մենք ինչ իրավունք ունենք իր խոսալու։ Կյանքը շատ է, չէ՞ փոխվել։ Շատ, բայց մի ուղղակի լավ էր։ Այն ժամանակ ի՞նչն էր լավը, որ հիմա կարոտում ենք։ Դե խուբ երկիր էր, անմեղ մարդիկ էր, ծնողի լսող էր, իսկ հիմա ուզես են, հա, ես ուզում եմ, պապան ինչ դի ասի, ուզում ես գնա։ Երևի թե ձեր ժամանակ արդեն ծնողները չէին ընտրում, դուք էիք ձեր ընտրությունը, չէ՞։ Երկու կողմն էլ կար, եւ ծնողների, եւ ասենք մեր համաձայնությունը, բայց էլի մեծ մասը դնում էինք ծնողի կարծիքի վրա, որովհետեւ երբեք ծնողը երեխայի վատը չէր ցանկանա, հիմնվում էինք միշտ ծնողի կարծիքի վրա, այդպես։ Իսկ որ եկա հարս զգացի, որ ավանդական ընտանիք են, ունեն իրենց կայուն սովորությունները, հյուրասեր ընտանիք է եղել, առաջորդվանից էլ նկատել եմ, ելքու մուտքը միշտ եղել է, մեծ Գերդաստան է եղել։ 25 տարի հարսը ստունի, մի օր դժգոհություն չլի ոչ իմ մեջ, ոչ իրա մեջ, ոնց որ մեր տան երեխան մեծացի։ Համարսը համաղջիկ, հա, շատ։ Շատ հոգատարը։ Շատ շնորհակալ եմ ես իրանից։ Որն է ամենամեծ խորհուրդը, որ ձեր զավակներին տվել եք։ Ասելու որն է, խորհուրդը, որ զավակներին տվիր ես երեխեքին։ Դաստիարակության մեխը որն է եղել։ Նախ երեխաներ տեսնում եմ մեզ սովորում են, այո, մեր բարի աշխատանքը, մեր բարի ցանկությունները, բոլորին խորհուրդ ենք տալիս, որ խելացին լինեն, լավ սովորեն,
հայրենիք համար արժանավոր զավակներ դառնա։ Ինքը, ասենք, երբեք սուտ չի խոսար։ Կյանքի մեջ սուտ խոսար չկա, ու իրան նայելու ոսը մենք էլ արդեն։ Այդ ճանապարհն են տրանք էլի։ Դե, եթե մարդը սուտ չի խոսում, ազնիվա, ուրեմն ազնվություն։ Ազնվություն, կարող ենք այսպես մի բառով։ Ազնվություն, աշխատասիրություն ու նվիրում գործին։ Այս հասկացություններն ու հատկանիշներն են բնութագրում Դաչիկ պապին։ Նա իր սերունդներին էլ է այդպես դասյարակել և վստահ է, որ իր գյուղի ապագան լավ ձեռքերում է։ Մեկ շաբաթից կներկасնենք Լոռվա մարզի Գեղատեսիլ անկյուններից մեկը։